Շնորհակալություն, մեծալգո պարոն վարչապետ, 2021 թվականի դեկտեմբերի 15-ին Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ տեղի ունեցած Եռակողմ հանդիպման ընթացքում ձեռքբերվել պայմանավորվածություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկաթուղային հաղորդակցության վերականգնման հետ կապված։ Ցանկանայինք իմանալ, ինչպիսի զարգացումներ կան ուղղությամբ, ինչ փուլում է գործընթացը, որտեղ ենք հասել, և առհասարակ կխնդրեի նաև ներկայացնեիք, թե ինչ, որ փուլում ենք նաև ճանապարհների ապաշրջափակման հետ կապված գործընթացում։ Շնորհակալություն։ Հարցինքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համաձայն պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Պապոյան։ Այո, դուք ճիշտ եք, և հանդիպումից միջապես հետո ես հայտարել եմ դրա մասին, որ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների մակարդակով ձեռք է բերվել պայմանավորվածություն Երասխ Ջուլֆա Օրդուբաթ Մեղրի Հորադիզ երկաթուղու կառուցման վերականգնման մասին, և վերադառնալուց անմիջապես հետո ես տվել եմ համապատասխան հանձնարարականներ և նաև աշխատանքային խորհրդ եմ ձևավորել, որը արդեն զբաղվում է երկաթուղու կառուցման աշխատանքները կազմակերպելու գործով, և նաև վերջերս փոխվարչապետ Մեր Գրիգորյանը Երևանում հանդիպում էր ունեցել Եռակողմ աշխատանքային խմբի Ռուսաստանի համանախագահ Ալեքսեյ Ավերչուկի և ռուսական երկաթուղիներ ընկերության ղեկավար Օլեգ Բելազյորովի հետ, որովհետև մենք արդեն հիմա քննարկում ենք տեխնիկական առաջադրանքի ձևակերպման, նախագծման և կառուցման աշխատանքները, ֆինանսավորման, որովհետև, բայց այդ ընթացքում կա նաև մի կարևոր գործողություն, որը մենք պետք է անենք, դա Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունների դեյուրե արձանագրումն է։ Նկատի ունեմ, դա կամ երկոմ, կամ երրակոմ, կամ որևէ ֆորմատու, այսինքն պետք է դառնա պայմանավորվածություն, թղթին արձանագրվի և ստորագրվի, սա կարևոր նյուանս է, և ուզում եմ ես նյուանսի վրա ուշադրություն դարձնել, տեսեք, մենք պայմանավորվել ենք հետևյալը, որ երկաթուղում պետք է գործի միջազգային կանոնների համապատասխան երկրների օրենսդրության և սուվերենության շրջանակներում, ինչը նշանակում է, որ սահմանային անցման կետերում պետք է իրականացվի սահմանային, մաքսային և այլ հսկողություն, և նաև մենք պետք է համաձայնեցնենք պարամետրերը, որպեսզի նույն պարամետրով երկաթուղի կառուցենք, որովհետև այդ երկաթուղիները պետք է կպնեն իրար, և դե ըստ էության միջազգային բեռնափոխադրումների ուղի է դառնալու, և այս ամենը շատ կարևոր է, որ մենք հնարավորինս արագ դեյուրե արձանագրենք, ստորագրվի դա, եթե փաստաթուղթը կլինի այնպիսին, որ վավերացման անհրաժեշտություն կլինի, չնայած մեր գնահատականն այն է, որ երևի թե չի լինի, բայց նաև խորհրդանանում վավերացվի։ Ինչ վերաբերում է ճանապարհներին, ճանապարհների հետ կապված մենք փոխանցել ենք, ձևակերպել ենք նաև Բրյուսելում, Սոչիում տեղի ունեցած հանդիպումների արդյունքում ձևակերպել ենք առաջարկներ, այդ առաջարկները փոխանցել ենք ադրբեջանական կողմին, նաև Ռուսաստանի մեր գործընկերներին, միջազգային մեր գործընկերներին, և Ադրբեջանի կողմից դրական արձագանք ստանալուն պես մենք պատրաստ ենք արդեն իրագործել նաև ավտոտրանսպորտային երթուղիների իրականգնման կառուցման գործընթացը։ Համաձայն պարոն Պապոյան, արձագանքը։ Շատ լավ, շնորհակալություն, այսինքն կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն ամբողջապես կատարում է կամ իր պայմանավորվածությամբ ձեռք բերված պարտավորությունները, այլ նաև մենք կոնկրետ գործողություններ ենք ձեռնարկում և պատրաստ ենք շարունակել այդ ուղղությամբ ձեռք բերված բոլոր համաձայնությունները իրականացնել։ Պարոն Պապոյան, մեծ հաշվով այո, բայց ես կուզենայի մի նրբերանգի վրա ձեր ուշադրությունը հրավիրել, տեսեք, երբ որ ասում ենք Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է կատարել իր կողմից ստանձնած պարտավորությունները,
Ես կարծում եմ, նախադասությունը ամբողջությամբ եւ ճիշտ չի արտացոլում իրականությունը, որովհետեւ իմ համոզմունքն է, այն ինչ ես ասում եմ, դա Հայաստանի Հանրապետությանը առաջեշտ է առնվազն նույնքան, ինչքան առաջեշտ է Ադրբեջանին. Եվ ես ուզում եմ եւ ավտոճանապարհների մասով, եւ երկաթուղու մասով, որովհետեւ մենք հույս ունեմ, բոլորս հասկանում ենք, թե իմիջայլոց ես ուզում եմ ասել, որ այս նախագիծը մենք անվանում ենք ավտոճանապարհների եւ երկաթուղիների, անվանում ենք հայկական խաչմերուկ, ինչու, որովհետեւ մենք ըստ էության այստեղ գործ ունենք հյուսիս հարավ արևելք արևմուտք խաչմերուկի հետ, եւ այդ խաչմերուկի գործարկումը կարող է շրջադարձային կետ լինել Հայաստանի տնտեսության զարգացման և ընդհանրապես Հայաստանի ֆինանսատնտեսական կարողությունների հզորացման առումով։ Շնորհակալ եմ։